Բոլոր քաղաքական ուժերն ու այս կուսակցությունները շան պես վախենան այս ծրագրից, հանրային կլոր սեղանի ծրագրից, որովհետև իրանք լավ կհասկնան, եթե իրականացվի այս հանրային կլոր սեղանը, ժողովուրդը կհամախմբի մեկ գաղափարի առջև, ու իրանք լավ կհասկնան, որ իրանց կուսակցությունները լրիվ արդեն կորիվ արի կերտա, ու լավ գիտեն, որ համախմբվելուց հետո առնվազն ամենաշատը կրնա մնա մեր երեք հատ կուսակցություն։ Պատկերացրիք, չէ՞, արդեն ինչուց իրանք շատ կվախենան։ Դրա համար է, հələ մինչև հիմա իրանք հեչ մեկը չեն արձագանքել այս առաջարկություններին։ Եղել է շատերին առաջարկություն, ու այս ծրագիրը արդեն վաղուց իրանց անգժներին գնացել հասել է, բայց հեչ մեկը հələ հեչ մեծ ձենը չեն անել, որ մի անում են հանրային կլոր սեղանին ազգին համախմբելու, երկիրը փրկելու համար։ Պատկերացրեք, չէ, ճիշտ չեմ ասել, ժողովուրդ, մի հատ էլ պատկերացրեք այդ ձևը, միակ պատասխանը այդ ձևը, որ իրանք մինչև մի լռեն, չեն միանա հանրային կլոր սեղանին։ Դրա համար ավելի շատ տարածեք այս նյութերը, ժողովուրդի գաղափարը թող էս ամեն ինչով լցված եղնի լիքը, որ ստիպի իրանց բերել հանրային կլոր սեղանի առջև, ժողովրդին համախմբելու համար։